Ողջույն։ Մենք սկսում ենք Corner Story շարքը, որի ընթացքում կանդրադառնանք հայկական ֆուտբոլի ուշագրավ պատմություններին և իրադարձություններին։ Գնացինք։ Մխիթարյան, Թարյան, Մխիթարյան։ Հենրիխ Մխիթարյանին բացի փայլուն ֆուտբոլիստից բոլորս գիտենք որպես կիրթ և հավասարակշռված անձնավորություն։ Սակայն միևնույն ժամանակ Հենրիխը մի շարք լուրջ կոնֆլիկտներ և բախումներ է ունեցել խաղերի ընթացքում։ Առանձնացրել ենք թոփ 3-ը։ Երրորդ և երկրորդ հորիզոնականներում թուրք ֆուտբոլիստների հետ դրվագներն են։ Եվ եթե Ռոմայում խաղալու տարիներին Ինտերում իր ապագա խաղընկեր Չալհանօգլուի հետ ընդհարմանը Հենրիխը գիտակցաբար չգնաց, ապա Բորուսիա Հանովեր խաղում Գյուլսելամի հետ ընդհարումը շատերդ եք հիշում։ Դե իսկ պատվավոր առաջին հորիզոնականում Մխիթարյան Պեպե առճակատումն էր, որն ուներ մասսայական ծեծկռտուքի վերածվելու բոլոր նախադրյալները։ Մեկնաբանություններում նշեք Հենրիխի մասնակցությամբ այլ հայտնի բախումներ և գրեք, թե ինչի մասին կցանկանաք, որ լինի հաջորդ Corner Story-ն։ Իսկ մենք կհանդիպենք։